Ստեղծման գաղափարը ողջունեց նաև այն ժամանակ Խախորդի գործկոմի նախագահ Միքայել Վարդանյանը։ Շատ հաճախ բնակիչները բողոքով հանդերձ դիմում են, որ նրանք զարգված են այսօր ամեն տեսակի քաղաքում, հանրապետությունում, շրջանում կատարվող իրադարձությունների ինֆորմացիայի սովից, փաստորեն բնակչությունը մեր դաշտավայրի և քաղաքի այսօր կղզիացած է։ Եվ ես պատրաստ եմ օգնելու ձեր բարի գործին, պատրաստ եմ ձեզ հետ լինել ընկեր, որպեսզի մեր բնակչությունը, քաղաքի բնակչությունը ժամ առաջ ժամանակին ինֆորմացվի այն բոլոր նորությունները, կատարվելիք աշխատանքները, դժվարությունները և այն բոլոր հարցերը, որոնք գալիս են քաղաքային խորհուրդ, իրենք կապույտ էկրանի դիմաց նստած իմանային, լսեին և ընկեր դառնային մեզ պրոբլեմները լուծելու, ամեն դեպքում ինֆորմացվեին։ Ես ողջունում եմ։ Շանթ լրատվական ծառայությունը իր